Ավետարան ըստ Մատթեոսի գլուխ 9-րդ։ Եւ մինչ Յիսուս անցնում էր այն տեղով, երկու կոյրեր գնացին նրա հետեւից։ Նրանք աղաղակում էին ու ասում. «Ողորմիր մեզ, Դաւթի որդի»։ Երբ նա տուն եկավ, կոյրերը մօտեցան նրան։ Յիսուս նրանց ասաց. «Հաւատո՞ւմ էք, որ ես այդ բանը ձեզ կարող եմ անել»։ Նրանք ասացին նրան. «Այո, Տէր»։ Այն ժամանակ դիպավ նրանց աչքերին եւ ասաց. «Ըստ ձեր հաւատի թող լինի ձեզ»։ Եւ բացուեցին նրանց աչքերը, եւ Յիսուս նրանց խստիւ պատուիրեց եւ ասաց. «Զգոյշ կացէք, ոչ ոք չիմանայ»։ Իսկ նրանք ելան եւ նրա համբաւը տարածեցին ամբողջ այդ երկրում։ Եւ երբ նրանք դուրս եկան, ահա նրա մօտ բերեցին մի համր, դիւահար մարդ։ Եւ երբ դեւը դուրս եկաւ, համրը խօսեց։ Եւ ժողովուրդը զարմացաւ եւ ասաց. «Այսպիսի բան Իսրայէլում երբեք տեսնուած չէ»։ Իսկ փարիսեցիներն ասում էին. «Դա դեւերի իշխանի միջոցով է հանում դեւերին»։